Paradzez, Paradzez, Zeret Dahaskinau, Black and Whiter. Մենք այսօր էլ սամպ ենք, խարում ոնց որ ասել ենք, բանցից դուս ենք եկել, բայց ոնց որ էլ վնա չենք դուս եկել. Բանցից դուս ենք եկել, բայց այս սրա մեջից դուս չենք եկել. Հայ կաշկի սիրար տպենք. Ես դեբիլին եմ տպում, լավ ես չեմ տպում. Ես քեզ ակտնում. Ես դուս եկա ջան. Նայեքլը. Ցիկը ես եկա. Ես դուս եկա. Ո՞նց. Դու ես դուս եկար. Ես չեմ դուս եկա, մեջ ունեմ. Դու իմաց ֆռում ես իրա գողքերով. Գողքերով? Հա. Ես քեզ խփեցի դուս եկա. Միամիտ, ինձ ես նախտում. Ես չեմ չեմ խփում, արա ես դախին եմ խփում ես. Դու ես որ քեզի խփեմ. Ծեք, ծեզ ես ոնց եմ դին։ Որ այս դուս եկա, քելը, քելը, քելը։ Քելը քայլելու է թանք։ Արա ոնց հար կոնտրոլն աչար, չէ, արդը։ Էլ վերե։ Չու գիտեմ։ Ուվ, ծզվում եմ ես անտեր մրիցյան ունցից, հելա քել, կթա։ Բաց աստա տեսա։ Եկել, կանի մլիցա ջան։ Ուրո։ Օտոբուս։ Ես գուշ եսի չկցի տակա։ Ես անարի։ Մա դու ուշ ավտո ճանենք։ Ես աստեղ երկու հատ ավտո կա։ Հա։ Հա։ Մեկին մեկը քես, ինչ ավտոներա որ։ Անասուն։ Դու ասա մրցեն չտենա։ Հա չէ չտեսա, մենք կարանք ծախենք, քերետանք ծախենք։ Հալա, բայց դանդաղ քշի էլ է բա։ Հա, բայց հետևիցս կգաս։ Հա, դե կանի։ Հա, կանի, ես տեղը մի հատ ընտրեմ։ Քշի։ Հա, սպասի։ Հայ, դից։ Ինչ ունասուն մաշնա ռուշնա չունի։ Յոխք։ Հա։ Դու պրոբլեմի կա, ոչ բան, ես ինչ արա, ավտո ես, իք ինչ քակա։ Մեկը մոտով գալսա։ Գիտեմ։ Օ, կանաս։ Ուրո, ավտոբուսի տենս դեմը տենս լուս դրիֆտարի դիկո։ Դրիֆտ չէ, տեսա որ խփեց քեզ։ Ա չխփեց արա, փախցրի։ Բտրնետրի բացվա, ուր ես եկում։ Բրեջ բացվա արա։ Բացա։ Այն մաշտին նորմալ վիճակում են չես խոսում։ Լավ, այ։ Ուտենեց մլիցա գալի։ Չէ, թե քիզար։ Ո, արա։ Փախավ։ Եզո, չի տես ու պարս ճարդի։ Հիմներ։ Եզո, տես դու, ավտոտանիկ ծախեն, ինչ հանում, արա եսի։ Կայնի, կայնի, կայնի։ Դող ես դու, դիկո։ Դու ուրտել է կոցխվել։ Հես խալաստու է թու, մտի։ Նա ինչ հարեց։ Դրա ոնց են ենց գծած մտնում արա։ Չա դիկո։ Երևի կամ կտրնակշի։ Չէ, հարա կու։ Ո՞, մինչ դանդաղ։ Ազիս հետ եմ գար։ Նա գնա։ Աչ ծախ։ Անա։ Ախ։ Դիկո։ Այ հավան ինչ արի։ Դե ես ինչ անեմ, եկա խպիր։ Կո՞ պտի է չանք սպուս։ Արի։ Բայ։ Ստախ ես, ես ես ավտոներին 5-որ դրամը չեն տա։ Չորի ծառա է։ Կապոտի կրիշկ են ուժը պարտպեց։ Այս կոմոտ է լամութ։ Չէ խի, կամոտ չէ։ Իմա գիշեր ապես ամպ։ Իմա տեսքը չէ։ Ես ծինի սնովա։ Ես 15,000-ով ծախեցի։ Հաբա ես բոնս ծախեմ դախվում։ Երկուս սխմի։ 18,296, Հիմա պետի ոտով էթա։ Ուֆ, են անդեմ աշտոք կարի։ Են անդեմ աշտոք կարի։ Արա չէ էրի նավակա։ Ավակ, նավակ, թանակ, ծաղթեմ։ Մեկ ինձի կցես տակը ունգավ ջուրը։ Այ անասունի վաստակ, մեկ տել ինձ։ Ինձի կցես ունգավ ջուրը մեկը, ուր ես։ Այն փոսի մեջ։ Փոս։
Ale was hat das gewonnen? Ich bin schon jetzt an und dann sehe ich auch zu mir, ja? Bist du es? Wo bist du? Ja, es will ich nicht. Wo bist du? Wo bist du? Ich kann auch nicht kommen. Weißt du, machst du noch jemanden, jetzt könnte ich, ich sage, bitte, wo geht es auch hin? Jetzt sind wir im Kutel, tschä, ich mache es gar nicht, ich hatte schon ein paar Jahre nicht. Ha? Mhm. Ja, und jetzt ist es auch, was hat er, wenn ich muss jetzt vor Gönn zeigen. Ha? Ich. Mal die Zehn Stehner. Und John L.G. im Kutel. Wach, kommt das auf. Hm. Wann zählt das auf? Was ist du? Als vorgang ist du, alles tust du es gang. Haha, ihr sagt denn du es egal. Gut. Weil, komm mal die Zicke. Hat er jen? Wollt ihr hier, was von der Stasi? Mir hat es der Rennen gehabt vorgang ist. Hier ist Pacha. Hopp, hopp. Geil ist er nicht mehr. Hier ist Pacha. Mit Korang. Mal an die es. Alles in Schanen ist Marschner. Aber John Legend ist nicht angehört, was? Tra, ah! Der Witz ist, man die Zeige gar nicht sind. Krakumen! Ara! Tu, mir ging es da noch so viel Arbeit, der Witz ist so über den Wahnsinn. Ja, sorry. Office Agent hier. Ach, Kara! Բրնեցին Քոքի գնդիկա չու չեմ բռնել Զգ բռնեն Քոքի գնդիկ ավտո որ տեղը շարժվում է ոչ Ոյ ես Իսկ ես փոխվա մնացեքից Ոյ ես ես փո Ես էլ եմ միջամակ Երկու աստղ դառա Աշկես պետք է կայնեն Ոչ Կոմոտը լայր կու աստղ դառը Չեմ աստղը Բաժանում մոտով ետունեմ Ora, ok, fuck it! Ari, Ari, misti. Ari, brni. Ara, come on, you're lost then! Brni. Where are you? Weißt du, ich möchte auch noch Vincent da. Schon, Muss ich brni. Und ich brauchst doch eine Mama, bitte. Ora, hast du es pay your ticket, pay your ticket, aber du hast recht, Skoda. Was ist pay your ticket? Und ich habe ihm genommen, dass Pay zur Gezüge, weil ich es nicht habe. Ach, ich habe es. Ich habe es nicht, Eli. John, vor dem Kte. Was ist Eli? Aus der Kte. Ja. Ich habe es nicht, ich habe es nicht vor dem Kte. Ich habe es nicht. Ich habe es nicht. Hey. Mhm. Ich meine, ich habe es nicht. Ah, ich habe John, ich habe es. Ναι, πιο εσύ ξέτυρες εσύ. Yes, sir. Του βόρτερες, και ήταν κυριαρέτης ξέν, και λίγο. Άβας τα άβρετε γρά, εσύ αν τρέτσι ωραίος, εσύ αυτάνε του μόνο. Angel Pine μεν, εσύ. Μα ας νε μίτσιτς ας γρήν πέι, τίκο. Α. Βα, τι ισνές άμπαν. Α. Λόχ. Ի անասում, ավտոն գողացավ Մլից են? Չէ, բատ անասում Կրակի պավրջկ են ծակի Արդեն ուշա, զենք էլ չունում ու կրակի Ձրը կրակի, ձրը կրակի Մամ չիլիատ Ուղիքն է մաշնակ առատ Ուկո գնը մաունտ չիլիատ դե մի իրեկատ մաշնակ ակայնած իրեկատը որն եմ նիքը մաշնեք ա գնը կշի Չու առախի եկ ավեսի Ասեցիր պեիգը Մի աստեղ դարավ մոտըս պեիգր եմ ասեցիր Հա Ալավ ահլը ոչ միտեմ եմ ես Ja, ich schieße. Aber du kannst Militär werden, ne? Ja. Ich will. Aber du siehst Militär, ich denke. Nein, ich will das Tag.
Ասում չէ մեկը գործերնա լավ է թու մեկի։ Ջան, այ այն կլաբից եմ գցել։ Ես եմ հատ երկար մաշն եմ քշում, որ նոպեն մեկ շուռա գալ։ Արա ինչ խոմ ես կովիդ ծանունդը։ Ները։ Սկտ քաշիս դու, ստիրելի։ Ուր ես Հայկո, ես գալիս եմ։ Foster Valley։ Մոտ քարտեզում, քարտեզում։ Շատ գիրեմ դու քշում եք։ Ուրը կա, ասատ է ուրը թապեն։ Ինչո՞ւ մուս։ Այո։ Բարձր արա այնքան գրուզավիկս շատ շուտ շուտ ընգայսի։ Ջան, ինֆերնուս, ես սատանման ծախ եմ։ Արցախ ես գուշ չխփես։ Ահա, դիեջ։ Ո՞ չխփես, դիկո, երևի 30-40 ծախքով ես։ Եթե ոչ ավել, էլի, չէ՞։ Ոչ պակաս։ Խե՞։ Չխփես։ Ինչա։ Տակը խփեց։ Տակը խփել է հետ, ասա բռնեն, բռնեն կապոտ, մապոտ չջարդի։ Հալա գովում ու միսք թայր գուատ։ Հա։ Բրեն բինքոյա գրած։ Չէ, սեմի։ Իմը բինքոյա գրած, կապույտ գնի ու բարձի։ Իչ չխպես մենակ ասվես, ախպերական։ Են բար, իմը բայց են մեկիս չի, են որ իրար հետ կթանք է, են մեկիս չի։ Իմ ավելի բարձր տա։ Ինք ավելի նեղ ու բարձր։ Բայց ասվես տեղը չմորանամ։ Նա դիֆերոս ծախեմ, հետո է դիվերսնեմ։ Սպուսկերը գազը թողմաս 90-ից չի հանդաղացնում։ Մեզ լավ չերի, որ փողերը չի պահում։ Չո, ես չի պտամ, սխպում պահում անգ երին մոտ։ Ասիքը պահում։ Ու մտնում ես, որ լոգին ես գրում, պարոլիտ գրում ես, չէ, գրում ես շիվտ, Չիվ տես սխպնում, ինք արդեն քո մարդու, քո են հին խաղացածատ, խոսքի ես խաղացած են մի դուզ գասնովի չիվ սխնես, լոգին անես, չիվ սխպես, ինք էլ հանց պը խաղացածը շարնակի գրա։ Հա, այդի հատնավա։ Ոյզը կողղուս անստումա, ոյզը կողիս մոստով անստումա, հոպա եշի ծնան Հայկը վաբշի առանց խփելու տեղ ասա։ Սզվացրին նոր ասա, բիժնիկ լակոտները արդեն։ Դու պիստոլետ առնենք խփենք սաղին։ Չէ՞։ Երևի։ Մեկյանում դի գրաց էդ մի կիրիլ։ 35,000-ով ծախեցի։ Նիկոստը մեկյանում պտի գրաց էդ մի կիրիլ, ուրիշ բանա գրաց։ Բա, ինչ։ Հա, հոպ, հոպ, հոպ։ Կալը։ Ա, թարսա գրաց։ Իր։ Հա։ Թարսա գրաց։ Են որը գան եմ առը։ Ինչ գան։ Սեղ շոպից։ Դենց եմ ասը, որ չգելում եմ։ Սեղ շոպից գան եմ առը։ Շատ է հարմար էր, ասեմ, ընգված էր։ Երկար դեմից երևում էր։ Ես եկանք։ Բա աղջիկա մոտ գնացի կանեցի, ասում, օ, շետ։ Հա։ Հա։ Արա լավ գործերի ոնց որ տեղը Հայկը։ Ես Ford Carson-ի կամ։ Իկո մի կան կարցանի։ Եկուր 19,000 Ույս սերև ջոգում ես իշկան փող տվեց մի ես առից տիկում։ Բայց չէ այդքան շատ ու։ Չգիտեմ, բայց տվեց, միար չի լին։ Ավ ես, որ ավտ այդ իշն ես գրում ես լոգ, հակում արա ու ամջուտում ես։ Կնչ, չ, տնչ, պրես թու, պրես առեցի թու։
Тоси от Азарна Тресен Дракон. Те е 4. Поехали 4 дракона. Де най, гнерин ти, когато е двор на мешнец, шаха е тикши. Унгреди ес, аден се мана. The Ghost Gaming. Kenneth is Ghost Gaming. Ooh, goodness. Punk, Motoyok, Liton. Liton, Liton. Jara, what can you mean? Is video it up? Grill commentary on her, change your mouse in a zoom or in a caring. It is a caring, can a caring check ticket. Mm-hmm. I don't want to talk. Малица. Вазана е девицес. Мрисен вото го сме фургони се те вид гаре се хаос так е тмен. Ана, есиш бана. Се в лимузин не е так штира. Че на сте ес? Аста гатал. Аста гатал, чо сте химатал. Ой, если у меня крупный ремешон, пойдем им хожу. Вы сам зови пойдем. Он цурайка. Улучши, блесам пойдем. Не сапавали мотем тико. Да, чё? Пану поти. Пану поти. Хайко. Поти. Чё бидем тэспиро. Тазарэс чё сксэс, или ярткнэм кэль? Ага. Че ми е умирал с пацанем, кани не си. Мекне ли им пес фургон к шум? На кта фургон? К ши. Пес тега та се ли? Чу ги дам на к шумем, ти ко хастем те, ду к ши хем реса, а? К хастем... И че мътну? Че аз ме е гусах ми? Ехки. Е? Ахан, давай га. Йота, тас инг хазар, инг хазар. Бе, базы лев ету мен бе, но ли цакар. Уф, давай я на пара бензи. Ро, даш ти горца да зума, тико. Е? Даш ти горца да зума. Горди каталис, мога с полу кахана сану. Не, не, аз са фарминг симулятор, е ли? Чит. Ур каран са лак нере. Тико? Тасе е тум. Ии. Cómo te la restarta tal como. Che. Aspas channel khavm, bas pokh taravis di. I, bas ma you are banned from this server. Inchasum. Lav jogavort, kandipen 4th episode-um hajortses. Hajortses.